մարդիկ եք, ռուսերի հետ պատերազեք, պոկվեք, թող ռուսը թուլանա, հետն է պատերազմեք, դուք մեզ պետք չեք։ Իրանք հարիվ չեն, իրանք էլ իրանց գումարի մասին են մտածում, իրանք էլ իրանց լավ ապրելու մասին են մտածում, ոչ մեկ չի մտածում, ոչ ազերբարանների մասին, ոչ Հայաստանի, ոչ Վրաստանի, ոչ Մոլդովայի, ոչ Բելառուսիայի, չեն, իրանք մտածում են իրանց մասին, դուք այդտեղ ձեզ կռվել եք, մեջից Ռուսաստանը պայթացնում է, ՕԴԿԲ-ն, Եվրազեսը պայթացնում է, դուք չեք տեսնում, բանը, Եվրազեսի անդամը համ բանը, համ Կազախստանը, համ Հայաստանը։ Եվրազեսի նիստերին չի գնում, որ այնտեղ պայմանագիր կնքի հացի։ Առանձին Կազախստան ա գնում, այնտեղ ինչ որ դոգվորներ ա ստորագրում, վերջերս եղել էր, չէ՞, գնացել էր, այնտեղ էս են, էն են հարցերը։ Այդ սաղ հարցերը Եվրազեսում պիտի լուծեիք, երկուսդ էլ Եվրազեսի անդամ եք։ Հասկանում եք ինչ ա կատարվում։ Գիտեք, կարաք ռուսի հետ ընկեր չլինեք, մի եղեք, բայց նենց մի արեք, որ ռուսը ձեզ թշնամի դառնա։ Նայեք, սաղ Եվրոպան, մեծ Ուկրաինան, լրիվ Եվրոպան, վրան չեն կարողանում։ Ձեզ թվում ա Ադրբեջանը կկարողանա կամ Հայաստանը, ձեզ թվում ա Էրդողանը թեկուզ Ադրբեջանի համար կպատերազմի, կամ որ պատերազմի կկարողանա։ Դեռ դուք չեք իմանում միջազգեր կա, այնտեղ ռուսը չի պատերազմում, էս սաղ ռուսերը Հայաստանում, Վրաստանում, Ադրբեջանում գցած են, այնտեղ ռուսը չի պատերազմում, այնտեղ Չեչնիա, չեչենցի, լեզգին, էս են, էն ազգերը կռվող իսկական սենց, դրանք են պատերազմում։ Այնտեղ նախ ռուսերը չեն պատերազմում, նախ գազաններ են պատերազմում։ Իսկ Ուկրաինան միշտ ա եղել բանդերովցի, միշտ բանդերովցի անի։ Ոչ մի անգամ բան չեմ արել։ Հետաքրքիր ա Պոլշան թե խի ա Ուկրաինային պաշտպանում։ Խի մոռացել ենք, հիշում եք, Տարաս Բուլբա սովորում էինք, Զապարուժկա Սեչ, բան, սաղ կյանքը իրա հետ կռվել են։ Հլա ինչքան գիտեմ, Ուկրաինայում այդ պոլսկի տարածքներ էլ կան։ Եթե ռուսը Կրիմ-մրիմ վերցնի, Պոլշան է դա կուզի հաստատ։ Որտեւ ես շատ ծանոթներ ունեմ, որ ասում են մեր, իմ տարիքի, ինձնից, չէ, ինձնից մեծ, ասում են, ինձ որ ասում են ծննդավայրդ, ես չեմ կարողանում ասեմ, որովհետեւ որտեղ ես ծնվել եմ, իմ ծնվելու ժամանակ եղել է Պոլշա։ Հիմա այդ Ուկրաինայի մեջ է, որ ես ռուսական դպրոցում